բաց գյուղապետչուն են, բոլորն աշխատում են ու արդյունք են ցույց տալիս։ Վստահեցնում է Լոռու մարզի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Նրա խոսքով, երբ կառավարության կողմից աջակցություն կա, գյուղացուն մնում է աշխատել, որպեսզի լավ արդյունք ստանա։ Գրիգոր Հակոբյանը հիշեցնում է նախորդ տարվա ցրտահարությունը, եթե չլիներ կառավարության աջակցությունը, լավ վերքատվություն չէր լինի։ Ասում է մարզի գլխավոր գյուղատնտեսն ու ավելացնում, որ կառավարությունն անվճար հատկացրել էր բանջարանաբուստանային որոշ կուլտուրաների սերմնացուներ։ Անցյալ տարի մենք ունեցել ենք 9300 հեկտար ընդամենը աշնանացան ենք ունեցել, այս տարի մեր աշնանացանը ավելի է բարձացել հեկտարով։ Գրիգոր Հակոբյանի խոսքով կառավարությանն արդեն հայտ են ներկայացրել, նաև ազոտային պարարտանյութի դիզվառելիքի և սերմնացուների համար։ Վարչության պետն ակնկալում է, որ այս ամենը կհատկացվի գարնանը, արդեն ապրելին ըստ ներկայացված հայտերի դրանք կբաժանվեն գյուղացիներին։ Ինչ վերաբերում է գներին, ապա Գրիգոր Հակոբյանը հորդորում է անհոգ մնալ, քանի որ գները կլինեն անփոփոխ, գները չեն բարձրանա, հայտարարում է վարչության պետը։ Շատ գոհեմ, ես անցյալ տարի 7 հեկտարի ցանքս ենք ունեցել, էլի ծերմաբուծական ծրագրի մեջ ընդգրկված եմ, 7 հեկտար ցանքս եմ ունեցել, 68 ցենտր վերք ենք ստացել հեկտարից միջինը։ Ինչ վերաբերում է այս տարվան, ապա արդեն 350 տոննա աշնանացան ցորենի առաջին վերահտատրություն ու շուրջ 60 տոննա էլ էլիտային սերմնացու են տվել գյուղացուն։ Հակոբյանը փաստում է, մարզում ցրտահարություն չի եղել և ուզում է հավատալ, որ չի լինելու, իսկ օրերը ստեղացած ձյունն էլ ճիշտ ժամանակին էր, ինչպես ասում են, գյուղացու աչքը լույս եկավ, սա նրանց հույս է ներշնչում, գարնանը լավ վերքատվություն կլինի։ 800 հեկտարից ավել հացատիկային ցանկատարություններ ունենք, հակակարկտային սարքավորումների տեղադրման 2 հատ տեղադրել ենք, դա ընդամենը խոսքի մի 200 հեկտարի պաշտպանություն է, եթե մի 2 հատ էլ կոնե այս տարի կարողանանք տեղադրել, գյուղացու մեջքը չի կոտրում, եթե կարկուտնեք ավարտ աշխատանքը թափեցում են, մարդիկ չարչարում են, բայց մի գիտես արդ այդ կարկուտ եկավ և ամեն ինչ աշխատանքը ջուրը թափեց։ Արմեն Մկրտումյան, Միլենա Մանուկյան, Երկիրն Այսօր, Լոռի։